հաղորդավար Հրաչ Մուրադյանն այս օրերին Միացյալ Նահանգներում է։ Նա ցույց է տվել, թե ինչպիսի ընտանեկան ժամանց է անցկացնում և ավազանում։ Հաղորդավարը ներկայացրել է իր աներին, նշելով, որ նա աշխարհի ամենաբարի մարդն է։ Հավելենք, որ օրեր առաջ Հրաչը ջերմ տեսանյութեր էր հրապարակել իր զոհքանչի մասնակցությամբ տեսանյութին, կից Հրաչը շնորհավորել էր նրան ծննդյան առիթով։ Հաղորդավարը գրել էր նաև հետևյալը. «Այսօր զոհքանչիս ծնունդն է. Մոմի ջան, ծնունդդ շնորհավորելն է. Քո հետ պատերազմ եմ կգնամ»,» գրել էր վերջինս։ Ի դեպ, տեսանյութում զոհքանչը համբուրում է Հրաչին, ապա ասում է հետևյալը. «Կյանքիդ մեռնեմ»։ Հավելենք, որ Հրաչի կնոջ ընտանիքն իրանահայ է, ովքեր բնակվում են Միացյալ Նահանգներում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։